Mr. Line, Hum of Jur, Pat McCannagh Purits. Չեմ կարում որևէ բան էլի ասել։ Հասկանում եք անընդհատ կրկնվել, Մարիամ ջան, սրանց պետք է հեռացնել։ Միակ փրկությունը ընդդիմադիր դաշտը պետք է հասկանա, որ պետք է կազմվի ժամանակավոր կառավարություն, պետական պահպանության կոմիտե բոլոր կուսակցություններից անդամներ ընտրեն և որպեսի երկիրը կարողանանք փրկել։ Սա արդեն տվել է Հայաստանը։ Հասկանում ես, Մարիամ ջան, սա Հայաստանը տվել է։ Ես ձեզ նորից կրկնում եմ։ Ես չեմ կարա որևէ բան ասեմ, այս դավաճանական իշխանությունների օրոք չի լինելու Հայաստանի Հանրապետություն։ Կամ լինելու է փոքր մի հատ անկլավ, կամ թուրքական վիլայետ։ Այս ամենը կայնացնելու համար կա միակ, Մարիամ ջան, կա մի հատ այսօր ելք, մի ելք, ապստամբություն, որը ես կարող եմ ասել, որ պետք է դուրս գան երկրորդ և երրորդ նախագահները համախմբված, պետք է դուրս գա կաթողիկոսը ամենայն հայոց, որպեսզի մենք փրկենք մեր հայրենիքը, որպեսզի մենք փրկենք մեր պետականությունը։ Հեքիաթներ ասել պետք չի, պետք է ամեն ինչ դնեն մի կողմ, ու ես որպես դրսում ընդդիմադիր քաղաքացի, մենք կանգնացենք ու պատրաստենք ապստամբության։ Հայտարարում եմ, թող ինչ ուզում են ասել, չի տալու, հեքիաթներ պետք չի ասել, խոսելու ժամանակը անցել է։ Բոլոր տեսակի ժամանակները բանականության անցել են։ Սրանց պետք է ոչնչացնել, արմատախիլ անել, ուրիշ շանս պարզապես գոյություն չունի։ Հասկանում եք, չկա, այս մարդը չի հասկանում, սա ազգի ու պետության դավաճան է։ Ինչ է նշանակում ընդդիմությունը նստի, հասկանում եք, ամենասարսափելին է նա, որ ես էլ անգամ ասեցի, ով սրան բարև է տվել, նա ազգի ու պետության դավաճան է։ Այսօր արդեն ժամանակը չի, ընդդիմությունը նստում հարցերը, ով ես տալի հարցեր, արա, կշվծրել եք մեզ արդեն, ով եք հարց տալի, արա, դավաճանին, ով հետ եք խոսում, դավաճանի հետ եք խոսում, դու սարեք, արա, դու սարեք, հայոց կանայք էին, էլ է իրիկուլը մեկ ածքես, սարում էին այդ կայլակ, բայց կայլած էին, այդ կալ հոգովի պոտել տերեք դարը, արա, չկա, չեմ կարում որևէ բան ասեմ, ինչ ասես, ստեից խոսալու վաղթը չի, դու սարեք, ամեն օր դու սարեք, հասկանում եք, միացեք ժողովրդին, այսօր չի կարելի ասել, աստվությամբ երդումում եմ, հարազատներս, դուք տելայիք ինչ էներգետիկա էր այդ 500 հոգու մեջ, ամեն այլ աստվությամբ երդվում եմ, մարդիկ ուզում էլ առաջնորդներ, որոնց կողքը կկանգնեն։ Եվս մեկ անգամ հարկ համար է, որ երկրորդ երեխաները ի վերջո
Անպայման, ես ասել եմ, ինչի միայն երկրորդ, երրորդ նախագաները, ուր է քո հոգևոր դասը, ուր են, ինչի համար են նստած, հասկանում եք, հելիկա վերլուծություններ սուտի քաղաքական, երկիր են կործնում, երկիր, հայրենիք, սա դավաճանը նա դավաճան չի, զինվորը դավաճանեց, զինվորը չի դավաճան է, զինվորը գլխատված ա, գլխատված, զինվորը գիտի, որ թուրք սպանելու համար Իրան Հայաստանում դատելու են, դա գիտի է զինվորը, հարցեր չի կարելի տալ, կոնկրետ, կամի բան, բոլոր քաղաքական ուժերին եմ ասում, բոլոր, նախարաջին ով ասեց հներու նորեր ազգի ու պետության դավաճանա, երկրորդ ուզում եմ ասել բավականա, միացեք, կազմեք ժամանակավոր կառավարություն բոլոր կուսակցություններից, հերիկա անտարբերությունը, հերիկա, հասկանում եք, բավականա, ստեղցեք հարթակ, պետական պահպանության կոմիտե, վերցրեք ձեր վրա պատասխանատվություն, Մարիամ ջան, ռեսուրսները Իրանց ձեռնա, մենք կանեինք, բայց մենք ռեսուրս չունենք,